Սիլիկոզը դասվում է պրոֆիվանդությունների շարքին։ Ի տարբերություն մյուս պրոֆիվանդությունների, այս դեպքում թոքային դաշտերում մենք հայտնաբերում ենք օջախային փոփոխություններ, որոնք տարբերակվում են վերին բլթերում, լատերալ հատվածներում վերին բլթերի, և այդ պատճառով պահանջվում է նրանց տարբերակումը տուբերկուլոզից։ Ի տարբերություն տուբերկուլոզի, նրանք մոնոմորֆ օջախներ են, համասեր են, միատար են և կարող են զուգորդվել բրոնխոպուլմոնալ ավշային հանգույցների կրակալումներով, այդ թվում և պարատրախեալ ավշային հանգույցների կրակալումներով, կրակալումները ունեն ձվի կեղևի տիպի տեսք։